համազգեստ կրել խաղի ժամանակ, որ գույնի համազգեստով մտնել տատամի, քանի անգամ դիպչել գնդակին, որ համարի տակ մրցել, ընդհուպ մրցումներից առաջ սափրվել, թե ոչ։ Սրանք սնահավատություններ են, որոնք մարզաշխարհում փոխարինում են սև կատվին, կոտրված հայելուն և ասենք երազահանային մեկնաբանություններին։ Ողջույն, մեդալի հակառակողմում այս շաբաթ սնահավատություններն են։ Շվեդ տենիսիստ Բյորն Բորգն է։ Ուիմբլդոնի հնգակի չեմպիոնը կարևոր մրցումներից առաջ չէր սափրվում և մշտապես կրում էր ֆիլիայի արտադրած միևնույն շապիկը։ Մարզիկը բազմիցս նշել է, որ մեծ սաղավարտի մրցաշարերում իշտ տոնած հաղթանակները պայմանավորված են նաև իր մորուքով ու թալիսման դարձած մարզաշապիկով։ Վոլեյբոլիստ Վադիմ Խամուցկիխը հանդես էր գալիս մորուք կամ բորոդա մակագրությամբ շապիկով։ Նրա խոսքով ինքը սնահավատ չէ, թալիսմաններ չի կրում և ի տարբերություն շատերի կարող է հանգիստ սափրել մորուքը։ Շատ մարզիկների համար կարևոր է, թե որ համարով են հանդես գալիս։ Ֆորմուլա 1-ի աշխարհահռչակ ավտոարշավորդ Միխայել Շումախերը 2010-ին հայտարարեց, որ հերթական ավտոարշավում չի պատրաստվում հանդես գալ 4-րդ համարի ներքո։ Աշխարհի 7-հակի չեմպիոնն իր հաղթարշավի շրջանակներում 5 անգամ հաղթել է առաջին և 1-ական անգամ էլ 3-րդ և 5-րդ համարների ներքո։ Համաշխարհային բասկետբոլի լեգենդ Մայքլ Ջորդանը 23-ը համարում էր հաջողակ թիվ։ Ամեն ինչ սկսվեց այն ժամանակ, երբ հասակի համար նրան ընդգրկեցին դպրոցի բասկետբոլի թիմում, որում 45-րդ համարն իր եղբայրն էր։ Ջորդանն ընտրեց 23-ը պատճառաբանելով, որ ուզում է գոնե կիսով չափ նմանվել եղբորը։ Հոկեիստ Ալեքսանդր Օվեչկինը խաղից առաջ խոսում է մականների հետ։ Նրա համոզմամբ դա օգնում է, սրույցը գործիքների հետ հաջողություն է բերում և ճիշտ խաղի արդյունքում գեղեցիկ հաղթանակ ապահովում։ Սպորտում սնահավատություններն անհավանական շատ են։ Երբևէ ուշադրություն դարձրել եք առաջինը, որ ոտքի կոշիկն է քակնում կամ որով եք առաջին քայլն անում։ Մարզիկների համար սա շատ կարևոր է։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի նախկին ավագ Սարգիս Հովսեփյանը խաղադաշտ մեկնելիս վերջինն էր նստում ավտոբուս, բայց իջնում էր առաջինը։ Քրիստիանո Ռոնալդուն վերջինն է մտնում խաղադաշտ։ Նա պատրաստ է նույնիսկ ժամեր սպասել, մինչ բոլորը կլինեն խաղադաշտում, նոր կմտնի ինքը։ Արգենտինայի ֆուտբոլի ընտրանու նախկին դարպասապահ Սերխիո Գոյկոչեն խաղից առաջ անպայման բնական կարիքները հոգում էր խաղադաշտում։ Նա վստահ էր, որ դա հաջողություն է բերում։ Մեդալի հակառակ կողմը սկսում է նոր խորագիր։ Այսուհետ ամեն շաբաթ մեր թողարկումներում կընդգրկենք մեր ազգային ընտրանիների ներկայացուցիչների մասին պատմող փոքրիկ հոլովակներ։ Մեր առաջին հերոսները ներկայացնում են մարմնամարզության ազգային հավաքականը։ Այս շաբաթ ծանոթացեք Արթուր Դավթյանի և Հարություն Մերդինյանի հետ։ Առաջին հաղթանակը ելել է Անգլիայում, որ գնացել ենք Բիրմինգհեմ քաղաքում, Եվրոպայի առաջնությունում ալաջոշ, դե դարձել եմ Եվրոպայի չեմպիոն, մեկ էլ 3-րդ տեղն եմ գրավել։ Չեմպիոն դարձել եմ հենացածկից, ընդհանուր թափերից 3-րդ տեղն եմ գրավել։ Առաջի պարտությունը երևելի է Ֆինլանդիա 2009 թվին, ընդե լավ չեմ մասնակցել, հենացածը ֆինալ եղել են, դե լավ չեմ մասնակցել։ Ինքը 2010 թվին այել է, պետի գնայինք Անգլիա, որ հրաբուխ է լավ, ենք չկարացանք թիմ պտի գնայինք, թիմը չկարացավ գնայինք, ոնց որ պտի չմասնեցինք արդեն, դը վերջորը որոշվեց, որ պտի մենք են գնալու։ Ես առաջի տեղ գրավեցի հենացածնի, կոն նշիտ թապենի 3-րդ տեղն եմ գրավել։ Երևի թե ոնց որ սաղ մարզիկները օլիմպիական
հոնը պրիզոր դառնան, եւ սաղնը այդ նպատակը կննի։ Այս դե սպորտա, դա արդեն չես կարա ասես, կարաս հասնես դրան, թե չէ, բայց դե ձգտում ենք, որ հասնենք այդ արդյունքին։ Առանձնացնում եմ Եվրոպայի բրոնզե մեդալները, որ դարձել եմ 2011 թվին եւ 2012 թվին։ Պարտություններ եղել է, չեմ կարող այդպես հիշել, բայց երևի այդ օլիմպիական խաղերից առաջ ռեյտինգի մրցումներում, որ չկարողացա օլիմպիական խաղերի ռեյտինգ անել։ 96 թվականին գնացել էի Դինամոյի բաց առաջնությանը, այնտեղ ա եղել երևի առաջի հոնորարը։ Let me hear you say. Louder. Is that what you call loud? Come on, let me hear you say. Եվի օլիմպիական չեմպիոն դառնալն է։ Բոլոր մարզիկներն էլ երազում են հենց դրա մասին։ Louder. Is that what you call loud? Come on, let me hear you say. Let me hear you say. Շարունակելով խոսել մարմնամարզիկներից, ասեմ, որ փետրվարի 11-ին լրացավ համաշխարհային մարմնամարզության լեգենդ, օլիմպիական երակի չեմպիոն Ալբերտ Ազարյանի 86-ամյակը։ Տարիներն Ազարյանի վրա գրեթե չեն ազդել, նա առույգ է, կենսուրախ, շարունակում է մարզվել, եթե չհիշի տարիքի մասին, հավանաբար ազարյանական խաչն էլ կկրկնի և գուցե նոր էլեմենտներ էլ ավելացնի հնարքում։ Շնորհավոր ծնունդդ, վարպետ, կենսուրախությունը թող երբեք չլքի ձեզ, և ձեր տարիների վաստակը պսակվի ստաների նորանոր հաղթանակներով։ Այս շաբաթ այսքանը։ Թալիսմանների ու նախանշանների փոխարեն հավատացեք սեփական ուժերին և գուցե հենց դուք նվաճեք համաշխարհային սպորտի օլիմպոսը։ Կհանդիպենք։